Գործածես իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն Հարոն Ադիբեկյանի, շնորհակալություն պարոն Ադիբեկյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Ադիբեկյան, վերջերս հրապարակվեց ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի սոցիոլոգիական հետազոտության արդյունքները, որտեղ մասնավորապես նշված էր, որ իշխանության նկատմամբ վստահության անկում կա, հա՞։ Դուք ինչ կասեք այս մասին։ Նախ անկման վերաբերյալ պարտադիր չի հարցում անել, կան այլ եղանակներ, օրինակ ԶԼՄ-ների դաշտի ուսումնասիրություն։ Հաշվարկում են դրական գնահատականները և բացականը, դրանց հիմքերը, ու դրանով արդեն որոշումը անկում կա, եթե դրական գնահատականները կրճատում են, բացականաչում են, թե կա վերել ընդհակառակը բացականները կրճատում են, գովեստի բանը մեծանում է։ Դրա համար նման հարցում անելը, այն էլ այն վիճակում, որ ընտրություններ չկան, բան և այլն, սա ուղղակի երևի քարոշական ինչ-որ մի հատ միջոցեր, որ պահպանել գոնե անկումը կամ գոնե զգուշացնել, որ անկում գոյություն ունի, որ նորաթուխ իշխանականները կարողանան ավելի արդյունավետ աշխատեն, կամ գոնե լեն զգուշացնելը, որ իրանք արդեն գնում են թեք ուղու վրա և դա կարող է հետ բեր իրանց ավելի ցածր մակարդակի։ Սա է, որտեղ այլ կերպ հարցում անելու իմաստը ես չեմ տեսնում, որտեղ հարցումը ունի սոցիալական կառավարման նպատակ, մենք հենց չենք հարցնում, դու ո՞ս ակցիոն ես կամ քաղաքական գործիչ ես, տեխնացու ես, ունես ռեսուրսներ, ուզում ես իմանաս ոնց անես, որ հասնես նպատակից, քեզ ոնց են վերաբերում, ով ա ձայն տալի, ով ա տատանվում, ինչի ա տատանվում, նոր հարցման հիման վրա դու արդեն ձևավորում ես քարոշչական արշավը ու գիտես ում հետ ոնց խոսես և արան։ Այստեղ ուղղակի ամերիկյան նենց մեթոդ կայա, մի հատ թերթ կամ հեռուստաընկերություն հարցում անում, ասենք թե Թրամփի ռեյտինգը ոնց ա և արան, ու հրապարակում ա, որ Թրամփի ռեյտինգը ճիշտ ա, իջել ա, բայց կամ բարձրացել ա, այսինչ այսինչ առիթով և արան, դա ուղղակի քարոշչական միջոցառում ա, որը լուրջ խնդիրների հետ կապված չի։ Դրա համար մենք կոնտենտ անալիզ, որ անում ենք ԶԼՄ-ների, վերցնում ենք լրատվական կայքերը հայկական ու նայում ենք, թե ինչ ինֆորմացիա կա, ուրեմն այս կամ այն դեմքի մասին, գնահատականները, ազգականները, բայերը դրական են, թե բացական են, թվականակով արդեն որոշում ենք ժամանակ առ ժամանակ, թե որքանով է վարկանիշը փոփոխության ենթարկում, ինչ պատճառներով։ Պարոն Ադիբեկյան, մեկ տարի առաջ իշխանությունը ուներ 70% Չէ, 70% նա ուներ 40-ից քանի% ակտիվ ընտրողների 70-ից քանի% է, երբ որ նայում ես ընդհանուր ընտրողների թվականը, գիտե ընդհանրապես անում է 1/3-ը, 1/3-ն ուներ իրական թիվը, որտեղ եթե այն տատավողները կամ տուն նստածները գան մասնակցեն, լինել ասենք թե 60%-ը, որտեղ նախագահական ընտրություններին միշտ 60-ից պակաս չի լինում, 60-ին մոտ ալում, պլուս մինուս 5%, հա, խորհրդարական ինչ-մածած 50-ին մոտ ալում, պլուս մինուս 5, եթե դա տենց լինի, գային, պարզա, որ չեն գա Փաշինյանին ձայն տալու, կգան ընդդիմությունը, դա կստանար, որ ինքը կտենք տեք ունենար ոչ թե 75%, այլ կտենք թե 50 կամ 55%, դրա համար մենք թվերին նայում ենք ավելի հուշավոր և ավելի ճշգրիտ, որ իմանա դրատակ ինչ երևույթ գոյություն ունի։ Իրանք եթե 75%-ը սարքել են որպես, ոնց ասենք, իրենց պիտակը, որ այ տեսեք, ու մեր մոռանալու, որ սա խոս գնում ընդամենը ընտրողների 30%-ի ձայնի մասին, մնացած 70%-ը կամ տանն են նստել, կամ իրանք ձայն չեն տվել։ Պարոն Ադիբեկյան, այդ 50-55%-ը թե կուս պահպանվել է մեկ տարի անց ըստ ձեզ, թե ոչ։ Ուրեմն վարկանիշները դա որակ չի, որը ցենք թե կլումա քաղաքական գործի կամ կուսակցությունը, դա նրա վավելակերպ
մի արտացոլումն է հանրային գիտակցության մեջ, հանրային կարծիքի մեջ։ Եվ դա բավական իրոչ առակ փոփոխում է, օրինակի համար, Լևոն Տեր-Պետրոսյանը առաջ ընտրություններ ուներ 82%, երբ որ պաշտոնան կեղա, իջավ 6%-ի։ Ռոբերտ Քոչյան, երբ որ իշխանության էր, 56-ից 60% ուներ, հենց պաշտոնան կեղա, 5-6% եղավ, ընդ որում, երբ որ այդ ռեյտինգները հայտարարում էին, ասում են, վաճառված է, տեսեք, 60 ուներ, հիմա 6% է, ինքը մոռանում է, որ դա փոփոխական հանրային կարծիքը բավականին արագ փոխվում է, ու բավականին դժվար ձևավորվում է, դրա համար ժամանակապետ, որ հանրային կարծիքը վերջապես կարողանա գնահատի նոր իշխանությունների լումման Հայաստանի հետագա զարգացմանը, տնտեսական աջապրեցինք, սոցիալական խնդիրներ լուծեցին, Ղարաբաղի հարցը լուծեցին, եթե չէ։ Եթե չէ, ուրեմն Վարկանիշը ինքնավելաբար կիջնի ընտրությունների ժամանակ, իրանք միանշանակ պարտություն կկրեն, եթե գա մեկը, որը հավատ ներշնչի, որ ես դա այդ բոլորը կարող եմ անել։ Ունեք մտավոր հաշվարկներ այսօր այդ Վարկանիշը որքան է իշխանության։ Իշխանության Վարկանիշ նորից եմ ասում, եթե 60%-ը գա ընտրությունների, դա իրանք 30%-ն են հավաքել, դա կեսի չափն է, 50%-ը։ Դա նշանակում է հետևյալը, եթե ընդդիմադիր ուժերը միավորվեն, կարող են կամ իրան տապալեն, դառնա երկրորդ, իրանք դառնան իշխանական, կամ բավականին դուրս պայքար լինի, ուղղակի խորհրդարանում այս կամ այն օրենսդրական ակտը ընդունելու կամ քննարկելու համար։ Դրա համար ժամանակապես, որտեղ տեսեք, ինչ է նշանակում 40-42% մասնակցությունը հարցումներին, դա նշանակում է, որ 60%-ը կամ կարծիք չունի, կամ եթե ունի, չուզում արտահայտի։ Ուզապարզ է, որ դու չուզում արտահայտել, որ դա կարող ալնի ընդհանուր այս մթնոլորտ, այս քամու դեմ, էլի, դրա համար ինքը չուզում, դա երիտուն է։ Հիմա եթե 30%-ին գումարի մյուս 30%-ը, որ ընդդիմադիրը, տեսեք մեզ մոտ ինչ կարող է ստացվի։ Դրա համար նորից եմ ասում, ժամանակապես, որ ոգեշնչվի ժողովուրդը այս իշխանության հաջողություններով կամ հիասթափի անհաջողությունների բանով, այս ժամանակ այդ 30 մի մասը կգա այս կողմը եւ բանը, ու եկեմ մի բան կա, ընտրությունների ժամանակ մեզ դերակատարում սոցիալական բազան, 515 համայնքների 360-ի ղեկավարը հանրապետական կուսակցությունից էին, 100-120-ը անկուսակցական էին, բայց աջակցվում էին էլի հանրապետականների կողմից։ Մի 50 երևի համանքի ղեկավար կամ Հոյդայից էին, կամ Բարգավաճ Հայաստանից էին, որտեղ ուրիշ կուսակցությունները կոնգրեսումներ 5 ղեկավար, ոնց որ թե իրանց են խաղից դուրս արել։ Հիմա տեսեք, 360-ն այսօր պաշտոնանք են անել, որտեղ նա հանրապետական է, նա ունի մեծ ազգական կապեր, ունի փորձառություն, իրան գիտեն, որ ինքը իր համայնքի համար պարատանութ էր բերում, սերմացու էր բերում, ջրի փողներ փակում, էլեկտրական հատեցա, ծերերիներ օգնում եւ այլն, թեկուզ իրա գրպանի եւ այլն։ Հիմա նորեկած, նորընտիր համայնքի ղեկավարը կարող է դա անի, ուրեմն նա պահպանում է այս ձայների վերահսկողությունը, դրա համար հանրապետականները հույս ունեն, որ պահպանելով սոցիալական բազան, եթե լինի ընտրություններ, իրան ձայները կլինեն բավականին մեծածավալ, եթե հրաշքներ չլինեն, իսկ հրաշքներ լինում են երկնքում, երկրի վրա, մենք ապրում ենք երկրային։ Բայց որոշ հետազոտական արդյունքների համաձայն այսօր Վարկանիշների առումով, այսպես ասած, հանրապետականը ունի երրորդ տեղում է, համակարծիք եք այս մտքին։ Միանշանակ, որտեղ Բարգավաճը պահպանում է իր դիրքը, այն առումով, որ Նիկոլ Փաշինյանի կողքը ուրիշ քաղաքական ֆիգուր չկա, որը ասենք թե ազգանվեր գործնեություն ասավալում, գործարանը կարոցում, շուկայա կարոցում, ուսանողներին ավոճար ավտոբուս ատալի, ուսանողներին թոշակա տալի, գիտնականներին թոշակա տալի, բանայիվը, ծարմանալի է։ Հանրապետականը ոնց որտեղ խաղից դուրս է եկել, նա դեռ խաղում չի, դրա համար գնահատել են խաղացողներին,
դա իմ քարն է լուսավոր Հայաստանը, բարգավաճ Հայաստանն է, դա գուցե Հոյդանը եւ այլն։ Օրինակ երկիրը ոնց որ դու սակի խաղի, կան միտումներ Ռոբերտ Քոչյանը վերադարձի, բայց չգիտեմ որ հենքի վրա, որտեղ հանրապետականները դժվար իրան ընդունեն որպես տեխնացու, Բարգավաճ Հայաստանը չգիտեմ կարող է ընդունի, կարող է եւ չէ, նոր կուսակցություն ստեղծելու համար պետք է ժամանակ, որ կարողանաս նո արագություն հավաքեց, զորություն ունաց, որ կարողանաց խառնուտել։ Կան մի քանի նոր կուսակցությունների ձևավորող դեմքեր, դրանից ես առնչում եմ, խոսում եմ բան եւ այլն, բայց ռեսուրս չունեն դառնալ ազգային խնդրի լուծող քաղաքական ուժ։ Մի շատ անեկդոտի օրինակ։ Իմ նախկին ուսանողը մտեցավ Պապանադիվեկյան, մենք ուզում ենք կուսակցություն ստեղծենք։ Ասի մենքո, դե մենք տղեքո։ Հետո կօգնենք մեզ միած կանոնադրություն գրենք, լավ։ Ասեցի, բայց գումար ունեք։ Դե կանոնադրություն գրենք, գումար կլինի։ Ասի, հիմա ես քեզ բերեմ ժողովածուն, տեղեկատուն։ 100 կուսակցություն կա, բոլորն ունեն կանոնադրություն։ Մեկը մյուսից լավ, փող տվող չկա։ Ինչ կանա պետք, ասի մինիմում 10 միլիոն դոլար, որ դու կարողանաս տարածքային շտաբեր ստեղծես, կարողանաս բնակության հետ աշխատել, դրսևորես եւ այլն։ Իրան կարծում եմ, եթե լավ ծրագիր գրեցին, այստեղ ընդեղ տպեցին ինտերնետում բան, կբերեն իրան մեզ փող տան, ասի տենց բան չկա։ Քաղաքականությունը շատ պրակտիկ ոլորտ է, ներդրումային ոլորտ է։ Այն օր ուզում ա դնի, ինքը ակնկալում ա, որ իրան ինչ-որ մի բանով կվերադառնա, բարենպաստ պայմաններ կլինի, հարկային զիջումներ կլինի եւ այլն, որովհետեւ մենք այս վիճակում ենք բոլորս գտնվում։ Դա մոտ հա, եւ վերջի 3 ընտրությունների ժամանակ նորացող խուսակցությունների համար ռեյտինգներն են որոշել։ Որ ասում եի, դուք չեք անցնում, զարմանում են։ Մի օրինակ բերեմ, մի կուսակցություններ ասի, քանի է տեղական շտաբ ունեք։ Եվ շատ ունենք, ասի շատ ինչ կանա, 100, ասի դու գիտեք, որ ունենք 1015 տեղամասեր ընտրական, ամեն ընտրական տեղամասում պետք է շտաբ ունենաս, որ ընտրողների հետ աշխատի, 100-ն է, չէ, պլան ինչ կանա, ամեն մեկ ինչ կան ձայն կարող է բերի, նու երևի թենք թե 1000, ասի 1000 չի կարա բերի, լավագույն դեպքում տեղամասային, դաժե թե 300 բերի, դուք չեք անցնում, որտեղ անցուղիք թիվը ուրիշ է, ես գիտեմ քանի տոկոս պետք է հավաքես, քանի ձայն, որ կարողանաս ծանցնել։ Մի կուսակցության ղեկավար գլուխ էր գովում, մենք անցնենք խորհրդարան, թող հետո սոցիոլոգները բարձեն, թե ոնց դա եղա, ասի նա կյանքում չի անցնի, Արսենյանի մասին է խոսքը գնում, նրանք չգիտեմ ինչ ճանապարներով հավաքեցին 59,900 ձայն, իրանց երևի մեկ ասել էր, որ 60,000-ը անցողիկ է, եթե գային ինձ մոտ պատվիրեն, ես եթե թիվը կասեի, որինչ եթե խախտումներ լինի, կթոլ լինի, ինչ կան տոկոս պեսք հավաքեց, որ հաղթարը, չանցան, նույնել ես ասեց 100, ասեցի չես անցնի, 300 հատ գոնե ունենաս ամեն երրորդում, ամեն երրորդը կանոնական 500 ձայն բերի, դու միանշանակ անցնող ես։ Պարոն Դիբեկյան, խավանցի քաղաքական ուժերից ամեն ինչ շատ անձնավորված է, հա, Հայաստանում, նույն Նիկոլ Փաշինյանի վարկանիշի հիման վրա իմ քայլը հայտնվեց խորհրդարանում եւ այլ եւ այլ, այսօր Ռոբերտ Քոչարյանի անձը, անձի վարկանիշի հետ կապված ինչ կարող եք ասել, այնինչ տեղի ունենում նրա շուրջ, արդյոք նաեւ վարկանիշի ապահովը։ Ուրեմն Ռոբերտ Քոչյանի օրոք մեր հնան աճեց 3 անգամ, բյուջեզը աճեց 5 անգամ, մեր մոտ դան շինարություն սկսվեց, տնտեսական կապերը հզորացան, Արցախի բանակը բավականին ուժեղացավ եւ այլն։ Հա, մի բան էր ված, որ նրանք, երբ որ կոմպլիմենտար քաղաքականություն հայտարարեցին, ռուսները միանգամից նեղացան, դուք տշնամի եք, դուք դավաճան եք եւ այլն, ու սկսին մեր բերել տարբեր բաներ, դպրոցներն եք փակել, ռուսաց լեզուն չկա, թերթեր չկա, բան չկա, մի հատ հարցում արեցի, ռուսատրուջիստվոյի իրան գործակալությունը կեսը տվեց, կեսը տվեց լուսիմնադրամը, ցույց տվեցի, որ մեր մոտ երկրորդ լեզուն ամենատարածված ռուսերենն է,
որովհետև հայերը գնում են Ռուսաստանում աշխատեն, բայց ռուսերեն իմանան։ Դրա համար հայերը երեխային տան, ասում են ռուսերեն սովորի բալիկ ջան։ Մեր մոտ ռուսական հեռուստակայաններն աշխատում են, թերթերը կան, դպրոցներում կան, կան ռուսական դասարաններ, երբ որ դասավանդումը միանշանակ ռուսերեն է։ Ալիևը Պուտինի հետ հանդիպման ժամանակ գլուխ էր գովում, որ ամենապաշտպանված ռուսերեն լեզուն Ադրբեջանում է, սուտ է խոսում։ 350 դպրոցում ռուսերենն անցնում են, հետո ինչ։ Ասում ենք մենք 10 միլիոն ունենք, դա կեղծիկ է, իրանք լավագույն դեպքում 6-7 միլիոն բնակություն ունենան, լավ կլինի, ուղղակի ուզում են Երևան գերհզորած, բնակություն ունեցող, ռեսուրս ունեցող, աստված իրանց հետ, թող իրանք իրանք պրոբլեմներ լուծեն։ Այս երկրորդ հարցման ժամանակ 12 տարի հետո տենանք, որտեղ հիմա էլ, երբ որ Փաշինյանը հայտարարեց, որ մենք արևմուտ բան այդ ընտրությունում մեջ չկա, բոլոր կողմերով պետք է զարգանանք, բոլոր նույնիսկ նրանք, որ հայամետ էին, դարձան հայատյաց։ Դուք թշնամի եք, դուք դավաճան եք, անշնորհակալ եք և այլն։ Դիմեցի մեր մեծահարուստ հայերին Ռուսաստանում, միաց ֆոնտա հարցում արենք, որտեղ պետք է նայենք մանկամասնությունների քանի տոկոսում են ռուսերեն անցնում, առաջի դասարանում ոնց է լինում, դպրոցներում, բուհերում, ինչ գիրք է հրապարակում, փողոցներում անվանումները մնացել են, թե չեն մնացել, խանութներում բան և այլն։ Ու հարցում անենք, տենանք ընտանիքը ռուսերեն նայում է հեռուստակայան, թե բան, ու տիրապետում է լեզուն բան։ Մոտ 50 մեծահարուստ Ռուսաստանի հայերին դիմեցի, որ ֆոնդ լինի այդ հարցում անելու համար, ոչ մեկը նույն չպատասխանեց։ Այս մեր հայազգի բավականին բացասական կողմն է, չունենալով ազգային մտածելակերպ, ազգային բան և այլն։ Հիմա վերադառնանք ձեր խնդրին։ Հարցում եմ անում կուսակցականությունը ռեսպոնդենտին, հանրապետական կուսակցություն, Բարգավաճ Հայաստան կուսակցություն, ՀՅԴ-ը, օրինակ երկիր, այն ժամանակի մասում։ Ասում եմ, իսկ ծանոթ ես քեզ ձեր կուսակցության նախընտրական ծրագրին։ Հանրապետականի մոտ ամեն 6-րդը մոտավորապես գիտի, այն մյուսները ավելի ցածր տոկոսը, էդի կուսակցության անդամն է, լշարքայինը տես, որը գնալու է ձայն տա, նա նայում է դեմքին ու ասեկոսներին, այն մակարդակը կրթական բան և այլն, ինչի մեզ մոտ բոլոր կուսակցականները վրդոված են կամ նեղացած են, որ գաղափարական պայքար չկա, պայքարը իշխանության համար ցանկացած գնով, ով անայում, թե դու դաշնակ ես, ունիշ քո գաղափարախոսությունը, սա հանրապետական է կամ սա ինչ-որ մա լիբերալ դեմոկրատական ամազատական է, ու դա մենակ շարքայինը չէ, երբ որ Նավասարդյանը այս կուսակցությունը հանրապետական ստեղծեց, հաջորդ օրը հանդիպեց իրան, ասեց ես անուն հանրապետական դրի, ոնց թե ասում է, դե սոցիալիստական կա, դեմոկրատական կա, լիբերալ կա, հանրապետական չկա։ Ասի գիտես հանրապետականի տարբերությունը դեմոկրատականից, խի նույնը չի, ասի չէ տարբեր է։ Հանրապետական կուսակցություն, ինչ են Ամերիկայի մեր կուսակցություն ստեղծել, որ մասոններին ջարդեցին, թափեցին դուրս, որտեղ մինչև 900 թվականների վերջը, վերջը, հա, 20-րդ դարի սկզբին, իրանք մասոնների վրա մի հատ գործ կապեցին, սաղին տշեցին դուրս, ստեղծեցին երկու կուսակցություն, հանրապետականը, որը պաշտպանում է պետության շահը, ֆեդերալը, ժողովրդականը, որը բնակչության շահը, քաղաքացու շահը, և այս երկու շահերը պայքարում են կոնգրեսում, որտեղ չեն համընկնում, պետական շահը մի բան է, ժողովրդի շահը ուրիշ բան է, դրա համար ինքնի կոնգրեսմեն, որը ընտրվում է ժողովրդի քանակից, և ունի սենատի անդամ, բոլոր հնարանգներից երկու հոգի սենատում ներկայացնում են իրենց պետական կապը բանի հետ, շատ հետարքիր համակարգ է, շատ ճկուն է և այլ, մեզ մեզ այդ բանը ուրեմն հանրապետականը չկարողացավ ապացուցել, որ ինքը պետական շահն է պաշտպանում, առաջերի նոր ժողովրդի պաշտպան, այնպես գոնե խաղի կանոնները կլներ բավականին բարդ, դրա մասին խոսք երբեք չի եղել, մեր մոտ պայքարը քաղաքական չունի, գաղափարական հենք, փիլիսոփայական հենք, հիմա մենք վերականգնում ենք փիլիսոփայության միջազգային ակադեմիան, փորձում ենք գոնե փիլիսոփայական, գաղափարական հենք տալ
այդ բոլոր ընթացքներին, որտեվ առանց դրան դու ուղղակի նման ես ռամիկի կամ մի հատ ոնց ասեմ, առևտրականի, դա լուրջ խնդիր չի, որտեվ ծրագիրը պետք է ունենա սոցիալ փիլիսոփական հենք։ Պարոն Ադիբեկյանը, վերադառնալով անձերին, եթե դնենք Նժարին, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան վարկանիշները, ի՞նչ պատկեր կունենանք։ Ուրեմն պատկերը կլինի հետևյալը. Նիկոլը շատ հնարավոր է, շատ ձայն քաղաք է, որտեղ մեր մոտ 20% գործազուրկները, չնայած քիչ են համարում զորքերը, նրանք ովքեր որոշ բաներ են ձեռք բերել նրա օրոք, թոշակների 10% բարձրացում, չգիտեմ ինչ է տալու բան, դիտելու է բան, շատերը չեն գնահատի Ռոբերտ Քոչարյանի իրական ներդրումը այս Հայաստանի տնտեսական զարգացման գործում, որ իր օրոք այսքան թրիչք է եղա։ Հիմա մեկ-մեկ կարդում եմ, կան մարդիկ, որոնք գլուխն աշխատում են, տիրապետում են բան, ասում են, ինքը սենց բաները արել։ Ո՞վ այսքան բան արել, ոչ ոք։ Սերժ Սարգսյանը ընդամենը կարողացավ 7-8 թվականի համաշխարհային ճգնաժամի հետևանքները թեթևացնի մեր ուսերի վրա։ Բոլոր աշխարհում կտրուկ սպառվեց, եկամուտները, սպառումը բանը, Հայաստանը շատ քիչ բան արեց, որովհետև նախ մենք ավելի ցածր էինք ուրիշների համեմատ, այնտեղ շատ լուրջ էր, որպես մեզ Գերմանիան սպառումը 25%-ով իջավ։ Ընտանիքները մտածում են ինչի վրա տնտեսեն, որ կարողանան իրենց բանը։ Հայաստանում դա չնկազվեց, որտեղ կարողացան պահպանել։ Ու այն ավազ, որ մեր մոտ խառը էկոնոմիկան չի արմատավորում, մեզ մոտ գնում են մոռացած հին կապիտալիզմի, երբ որ նույնը Փաշինյանն ասում, գնացեք հարուստացեք, գործ դրեք, ուրիշներին աշխատանք տվեք, դա 20-րդ դարի սկզբի միտումն է, հիմա տեն չի, ուզում ես գործ դնես, գումար չունես, արի ես կտամ, գնա այդ փողով գործն արա, ուրիշներին բան արա, ինձ էլ հետ տոկոսներով հետ կբերես։ Պետության դերակատարությունը աշխարհ տնտեսության մեջ ֆանտաստիկ մեջ է, Ռուզվելտը դա ցույց տվեց 30 թվականներին Ամերիկա։ Պարոն Ադիբեկյան, իմ քայլը խմբակցության պատգամավորներից Արման Եղոյանը նշում էր, որ իրենք 40 տարի մնալու են իշխանության։ Այս վերջին 1 տարվա սոցիալ-տնտեսական իրավիճակը, խոստացված թռիչքային տնտեսական աճը եւ ունեցած արդյունքը ինչ են հուշում, կհաջողվի պահպանել գոնե մի քանի տասնամյակ տարիներ իշխանությունը։ Ուրեմն մի հատ նյութ պատրաստեցի, որը կոչվում է կառավարումը անորոշության պայմաններում։ Մեր դարաշրջանը պոստմոդեռն է, բավականին հետաքրքիր է իր անակնկալներով։ Դու բիզնես ես դնում, ոնց որ թե հաշվարկել ես, որ ես բաժակը ջրով կվաճառվի, մտնում ես շուկա, տակ ես տալի, որտեղ անորոշ է։ Դու ուզում ես մասնակցես ընտրությունների, թիմ ես հավաքում բան եւ առն ծրագիր ես գրում, կարողանում չես անում, որտեղ անորոշության պայմաններում պետք է բոլոր այն գործոնները, որ քեզ խանգարում են, միջոցներ դրանց հաղթահարելու։ Հիմա այս ընկերը չի հասկանում, որ մենք ապրում ենք անորոշության պայմաններում, կանխատեսել 40 տարվա իշխանություն, դա կամ մանկամտություն է, կամ մտահոգության բավականին լուրջ խնդիրներ ունի։ Ու ես տխրությամբ եմ ասում, որտեղ նա ընդորդի օրենսդրի մարմնի, ուրեմն անդամ է։ Ճիշտ է, ես այդ նյութը տվեցի մեր առաջին դեմքերին, որ ասեցի, գոնե հավաքեք ձեր համախոհներին, միասամենք դասավանդենք, հասկանանք իրանք, իրանք կարողանան կիրառեն այս մեթոդաբանություն իրենց գործունեության մեջ, որ տեսնես քեզ ապագայում ինչ է սպասում, ոնց է սպասում, որ կարողանաս դա հաղթարել։ Էլի հայը նենց բան էլի միամիտ հավատում է, որ ամեն ինչ լավ կանի, դե մի բան կանենք, էլի դե ինչ աղել է, հո մենք չենք բանանել, այդ մի կերպ անելը մեզ բավականին խանգարում է, որ մեր կառավարում լինի բավականին հստակ գիտական, հիմնավոր սոցիալ-փիլիսոփական հենքի վրա գաղափարական, որը շատ ճիշտ է միաձուլում պետության և քաղաքացու շահերը, սոցիալական խմբերի շահերը, այդ բանը մեզ մշկա, շատ բան մենք անում ենք աչքաչափով։ Պարոն Ադիբեկյան, իրադարձությունների լուսանցքում է մնում Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, հա, չի խառնվում նաև քաղաքական մի շարք հարցերի,
առհասարակ, հա, այս ինստիտուտը կարծես թե հանրապետությունից դուրս լինի։ Ինչ վարկանիշ ունի այսօր Արմեն Սարգսյանը։ Դե ես հավատանք հանրապետական կուսակցության միացյալ նահանգների հարցման, նրա վարկանիշը Փաշինյանից բարձր է, որտեղ նա չի գործում, նա ընդամենը երևում է։ Նա ունի Անգլիայի թագուհու կամ թագավորի կացությունը, իշխում է, բայց չի կառավարում։ Իշխում է, կարծում եք։ Տենց է կոչվում, վլաստվույթ, նա նի ուպրավլայից, որտեղ կառավարումը տված է ժողովրդի կողմից ընտրված կառավարության, իշխանության։ Նա ընդամենը խորհրդանշում է երկրի միասնությունը, սահմանադրության կայացումը և այլն, և ունի ներկայացական ֆունկցիա։ Դա արվեց այն նրա համար, որ եթե նախագահն ունի գործադիր իշխանություն, նա խանգարում է վարչապետին։ Նրա համար պետք է հարցը լուծվել, ի վերջո այս երկրում ով է պատասխանատու իշխանական գործերի համար, նախագահն թե վարչապետը։ Երևի քննարկել են, բան գտել են, որ վարչապետին տանք բոլոր գործադիր ֆունկցիաները, նախագահն մնա որպես ներկայացական, ու դա մեր թիվ եմ տալի, դու գիտեք Գերմանիայի նախագահն ով է։ Իհարկե ոչ, շքգոնը առնվազն քչերը գիտեն։ Կանսլերին գիտեն, ինքը վարչապետն է, կանսլերը, նախագահին չգիտեն, նույնն է Ավստրիայում, շատ երկրներում նախագահն ունի ներկայացական ուրեմն ֆունկցիա։ Դա ընդունել են մեզ մոտ բանը, որ մեկը պատասխանատու ունի բոլոր գործադիր որոշումների համար, իմանանք ում ականջն ենք քաշում կամ ում ենք ծապտալի ու շքանշան դնում իրա կրծքին ու դառնում որ բան, այս է խնդիրը։ Բայց դա պետք է արվեր ավելի շուտ, որ գործնականում երևա նման կառավարման էֆեկտիվությունը։ Ու մեկ է սենց մի բան կա, Հին Հունաստանում, Սպարտայում, երկու թագավոր էին ընտրում, մեկը ռազմական գծով, մեկը քաղաքացիական, բայց երբ որ պատերազմական վիճակ է ելնում, քաղաքացիական իր ֆունկցիաները տալիս է ռազմականին, նա լինում է ստրատեգ, բոլոր երկրի միջոցները իր ձեռքը տալիս է, որ կարողանա ճշնամուն հաղթարի։ Երևի գնացին այս ճանապարհով, լինի մեկը, որը բոլոր ստրատեգական միջոցները իր ձեռքի տակ ունենա ու կարողանա երկրի իրան չխանգարեն։ Բայց որոշ հարցերում իհարկե նախագահն այդ դեսպաների նշանակությունը, ինչ որ բաները կարողանա շարունակել այդ գործերն անել, որպես սահմանադրական ազդեցությունը, նշանակությունը նախագահի միջոցով ագնում, որտեղ նա է խորհրդանշում սահմանադրական իրավունք Հայաստանը։ Պարոն Հատիպեկյան, այս դեպքում ինչպես կբացատրեք այս պարադոքսը, հա, հանրապետականները, ովքեր ընտրել էին Արմեն Սարգսյանին, այսօր արդեն հայտարարում են, որ փոշմանել են, հիասթափված են, այսօրվա իշխանությունը չի ընտրել նույն Արմեն Սարգսյանին, այս դեպքում ինչպես է ստացվում, որ նրա վարկանիշը դեռ մի բան էր Նիկոլ Փաշինյանից բարձր։ Ինձ որպես երկու վարչապետի կադրերի նշանակման գծով խորհրդատու, որ ես ուսումնասիրում էի, նա արժանի է կամ կարող է ընտրել պաշտոնում աշխատի, ում եք տեսնում երկրի նախագահ, որը իմանա անգլերեն, որը նյութապես, ֆինանսապես լինի բարեկեցիկ, այսինքն չգա իշխանության ինչ-որ մի բան տանելը և այլն, ունենալով կապեր եվրոպական երկրներում, շատ հաջող թեկնածու է հիմա։ Ինչ կարևոր է, նա ում միջոցով է եկել, այդ է կարևոր, թե նա ում է ծառայում հայ ժողովրդին, հայ պետականությանը, Արցախի խնդիրներին ու պահպանում է մեր սահմանադրական իրավունքը, դա է կարևոր, թե ով է իրան բերել այդ ուրեմն դիրքին։ Ինչքան ես հասկացա, ինքը բավականին պրագմատիկ է, ռոմանտիզմի նշումներ կան, որ Հայաստանը պինն այսպիսի, այնպիսի և այլ, դա պետք է, որ կարողանա ոգեշնչի բանին, ու նա շանակում է իր գործը։ Հիմա եթե իրան հանենք անբանանին, ինքը դրանից ոչին չի կործնում, ոչ նյութապես, ոչ բանիպես, ընդհանրապես չեք ուզում, մեզ չեք ուզեք, դրա համար ինքը այդ առումով բավականին հարմար է,
որտեվ ինքը ամբիցիաներ չունի, չունի կուսակցական հավատարիմ չի կուսակցական իրատոմսին, որտեվ նա հանրապետական կուսակցություն, ոնց որ իրան վերջում ընտրեցին, թե մտավ, թե չմտավ, կարծես թե չէ, ինչ որ այ նա ասում է, բանեմ, որպես նախագահ, երթում եմ կերել, ծառայել սամանդրությունը պահպանել, ծառայել հաջողորդին. Հիմա թե ինձ ով բերեց, դա երրորդական նշանակություն ունի. Այս առումով ինքը իրեն արդարացնում է, ու այն գործելակերպը, որը նա ընդունել է, բոլորին բավականին կողմից դրական է ընդունվում։ Իդեպ դուք անդրադարձաք ռոմանտիզմին, երեկ Նիկոլ Փաշինյանը վարչապետ իր հարցազրույցում նշել էր, որ ուսում է, որ մենք ունենանք մեր երազանքների սահմանադրությունը, սահմանադրական դատարանը եւ այլն եւ այլն։ Կարելի ասել, որ նաեւ վարչապետի մոտ է նկատվում ռոմանտիզմի ինչ-որ։ Դե գիտեք, որ երազները լինում են տարբեր։ Լինում են ոնց է կոչվում, մղզավանջային երազներ։ Աստված չտա, որ նման երազ իրականացվի։ Երազելի, այսինքն այն ինչ որ բավականին հեռու է, բայց հրաշքները լինում են երկնքում եւ երազներում։ Իրականությունն ապրում է իր միջոցներով, իր ճանապարներով, իր եղակներով։ Ու ամենա, ոնց ասենք, ճիշտ եւ արդյունավետ կառավարողը երկրի միշտ հաշվի է առնում իրողության հետ, իրողության հնարավորության հետ, ու այնպիսի լուծումներ ագտնում, որը ոչ թե մեկին նեղացնի, մեկի ձեռը առնի, այլ իրան տա ուրիշ ճանապարհ, ուրիշ միջոց, իր կենսապայմանները ապավելու համար։ Ու նայում ես Ռուզվելտը ոնց արեց մեծ թռիչքը, ու ոնց արեց, ու ոնց ոչ ոք, նույնիսկ իրան երրորդ սահմանադրությունը վերանայելով, երրորդ բանը, նախագահական բանը ընտրեցին, որտեղ նա բացարի կարող, նա Ամերիկա ստեղծեց, ու բոլորը հասկացան, որ նա աշխատում է բոլորի համար, նա հարկային բանը փոխեց, հարկեր դրեց գերշահույթի վրա, 90% հարկերը տալիս էին հարկերը, երբ որ քո ինչ-որ միլիարդից անցնում էր, որտեղ իրողությունից կտրվելու միտում եք տեսնում վարչապետի։ Այն չէ, խոսքերի մեջ բավականին մեծ բաներ կան, էլ հավակնություններ կան, բայց այդ հավակնությունները պետք է ունենան իրական հենք, որ գոնե փորձագիտական զանգվածը, որը հանրային կարծիքա ստեղծում բան, չկասկածի, հավատա ու հիմնավորի, որ դա իրոք դա այդպես է։ Իսկ եթե դա ընդամենը երազանքներ է բերելու որպես գործնական ծրագիր, դա իհարկե վարկանի շկտրու կարող է իջեցնի։ Պարոն Ադիբեկյան, ինչ իրավիճակ է Արցախում, մյուս տարի ընտրություններն են սպասում նախագահական եւ արդեն իսկ ուրվագծվում են, հա, որոշակի դեմքեր, այնտեղ վարկանիշների մասին ինչ կասեք։ Դե ընդգծված է, հա, Բակո Սահակյան, Վիտալի Բալասանյան, Սամվել Բաբայան եւ այլն։ Երևի մի ամիս հետո այդ հարցին ավելի հստակ տվյալներ կլինի, կհանդիպենք, այդ տվյալները ես հաղորդեմ ձեզ, որտեղ մենք պատրաստում ենք նման մի հատ հարցում անել Ղարաբաղում։ Հիմա սենց է դեմքերը, երբ որ Բակո Սահակյանն էր ընտրվում, հավաքն իր թտակիցը Մայելյանն էր ու Վիտալի Բալասանյանը հետո դարձավ, Բակո Սահակյանը շատ բարոյապես բարձր արժեքներ ունեցող անձնավորություններ, նա հակադրվեց Սիմեոն Բաբայանի վավելակերպին, իրան փախցրեցին Մոսկվա, որ հանկարծ Բաբայանը հաշվարդար չտեսնի, նա իմաստուն է, ամենակարևորը լսող է, այն ինչ որ ես խորհուրդ եմ տվել իրականացրել է, հավատալով իմ փորձառությանը եւ այլն։ Միակ բանն էն է, որ ասի Բալասանյանի հետ ոնց լեզու գտար, դե ասում է հրավերեցի մոտ, ասեցի մի հատ ինձ ասա, քո թշնամինով ա, ես եմ թե թուրքը, դե թուրք արի միասին կռվենք, պայքարենք, ինչ տարբերություն որտեղ այն, Մայլանը դարձավ նախարար, ինքը դարձավ բանի, անվտանգության խորհրդի նախագահ, Արայիկը որպես կուսակցության ղեկավար երբեք դրանով գլուխ չի գողացել, ընդհակառակը եղել է երկրորդ շարքում, ունի հիմնադրամ,
Նա մեզ ներդրում ունի Ղարաբաղի տնտեսական զարգացման գործում, որտեղ երբ որ Բաքու Սահակյանն ասեց ծրագիրը ցույց, ասեցի վատա, ինչն է վատ, ասեցի Սյուրքը քեզ միլիոններ ա տալի, խես ասֆալտ սարքել տալի, բա ինչ անեմ, դու թող երեխա սարքեն, ծրագիր մշակեցին, առաջ երեխա համար այսքան են ստանում, երկրորդի համար այսքան, երրորդի այսքան, բանը Հայրապետյանը 7-րդ երեխա համար ասեց 100,000 դոլար կտամ, մենակ 7-րդ երեխան ունեցեք, սա դեմոգրաֆիա, դատական համակարգի փոփոխությունը, բաները, ճանապարհային ոստիկանափոխությունը, շատ իմաստուն, շատ ճկուն, առանց մեծ բաների, բախումների կարողացավ իրականացնել, որտեղ նա մարդամոտ է, մարդ հասկացող է, Արայիկը նույն ձևի մարդ է, նա շատ օգնեց Ղարաբաղի գյուղացիներին, շատ բանում օգնեց, ունի բավականին հաջող ռեզին, հիմա տեսնենք, եթե բան չի պատահել, նրա դեպքը պահպանվի, որտեվ ես ուրիշ թեկնածու զուրջ չեմ տեսնում. Սամվել Բաբայանին. Չէ, նա նախ կփորձի սամանդալությունը փոխի, որ իրավունք ունենա մասնակցել ընտրություններին, եթե նույնիսկ իրավունք ունենա մասնակցի ընտրություններին, իրան չեն ընտրի, որտեվ ինքը շատ մեծ սխալներ ա թույլ տվել, ու իրան Ղարաբաղցիները դա չեն մոռանա, ինձ թվում ա տենց, էլի, որտեվ ինքը ասելիք ու անելիք չունի, ուղղակի կարող ա ունի համախոհներ, որոնք այս իշխանության օրոք հետ են քաշվել կամ դուրս են մղվել այդ հիմնական հարտակներից, շատ հնարավոր ա, բայց որպես նախագահի թեկնածու դրա շանսերը բավականին ցածր են, հարցումներ ինձ թվում ա դա հաստատեն, ու կարևորն է նա, որտեղ դա մի քանի քայլնոց շախմատային կոմբինացիա է, ժողովրդի հանեմ փողոց, ստիպեմ ազգային ժողովին վերանայի սահմանադրությունը, վերանայի այնպես, որ ինձ կարողանամ ես մասնակցեմ, ես մասնակցեմ մտրեմ, դուք պատկերացրեք ինչ բավականին բարձրանա։ Պարոն Հատիպեկյան, եւ վերադառնալով հայաստանյան իրողություններին, երեք հականատես եղանք, որ Իջևանում բախում տեղի ունեցավ, հա, ժողովրդի եւ ոստիկանության միջեւ, ոստիկանության ծառայողներից կան 13 վիրավորներ, ինչ եք տեսնում այս միտումը, ինչ է հուշում, հնարավոր է, որ ժողովուրդը կրկին ոտքի կանգնի, կրկին ընդվզի, դուրս գա փողոց, կապված լինի նման խնդիրների հետ, թե օրինակ ասենք Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման շուրջ, ինչի դեմ մեծ հակասություններ կան։ Մեղքը իմ քայլի մեջ է, նրանք ցույց տվեցին ժողովրդին, որ դուրս գալով փողոց կարելի քաղաքական հարց լուծել, եթե իրանք տապալվեն, Իջևան չեր լինի, հիմա գիտեն Կոլխովանը համայնքը խնդիր ունի, ճանապարհը փակում է, չնայած կարող էր դիմել, ընդ որում դիմելու տարբեր աստիճաններ կա, չեն հասցնում կամ չեն համբերում, որ դիմումը կարողանա պատասխան գնի, իշխանությունը շատ հարցերում անկարող է այդ խնդիրը լուծի, եւ այլն եւ այլն, բան կա, դրա համար ոնց ասեմ, հիասթափած ժողովուրդը ուրիշ սա վերջին միջոցն է մի կերպ իր խնդիրը լուծելու, բայց դա պետք է լինի ընկալելի, ընդունելի մյուսների կողմից, ոչ թե դառնա ծաղրանքի առարկա, հիմա պատկերացրեք վաղ գենդերները դուրս գան, փողոցը փակեն, ոնց որ բան անեն, ասեն մեզ իրավունքներ տվեք, բան անենք, ժողովուրդը ոնց կվերաբերի մեծամասնությունը, երբ որ մեր մոտ տրամադրությունները նենց ա, որ մենք պետք է մերժենք գենդերային հավասարության այն եղանակները, որոնք ընդունում են Եվրոպան, Շվեդիան եւ այլն եւ այլն, որտեղ մենք ավանդապաշտ երկիր ենք, ու մենք ունենք մեր արժեքային համակարգերը, մեր ընտանիքի մոդելը, մեր սեռական կերպաների ձևավորման եղանակները, ու փոխելու մենք պատրաստ ենք, դժբախտաբար մեզ մոտ մի հատ օրենք կա, որ դրսում ամուսնացած երկու տղամարդ, երկու կին, որ գալիս են Հայաստան, իրենց ամուսնությունը ճանաչում են, որտեղ միջազգային հարաբերություններով, որ մենք քանի որ համաշխարհային համակարգի անդամ ենք, մենք ընդունում ենք այդ բանը, բայց մեզ մոտ գրանցելու իմաստ չունենք։ Այսինքն կարծում եք, որ նման դեպքերի զարգացումը կարող են նորից ժողովրդին դուրս հանել փողոց։ Կարող է, եթե ժողովուրդը արդեն կամազուր կա կամ հասել է ոնց որ ասում են դանակ ոսկրին, սա միակ միջոցն է առնում բարձրաձայնել իր բանը, որտեղ
մեր մոտ հետադարձ կապը կառավարության ժողովրդ շատ թույլ է։ Առաջ հին կառավարությունը ունեին սոցիոլոգիական կենտրոն, որը պետք է ուսումնասիրեր սուրխ սոցիալական խնդիրները։ Այդ կենտրոնը ստեղծման պայից ոչ մի հետազոտություն չարեց, որ գոնե իմանա ինչ է բանանում, կողքից անում էին, հիմնականում անգրագետ։ Օրինակ վերեմ, Տիգրան Պետրոսյանի ժամանակ, չգիտեմ, պատվիրեց մի հատ ընկերոջը հարցումներ, սոցիալական խնդիրները, ինձ չտվեց, ես չգիտեմ ինչի։ Այդ ընկերը դուս եկավ, ասեց, սենց կա, սենց է, այս է, հարցեր ունեք, ասեցի, հա, Գյումրեցի հարց ունեմ, ինչ կա, չկա, սիր, հբը ինչ։ Մենք չենք ուսումնասիրում բոլոր սոցիալական խնդիրը, միայն այն խնդիրը, որը պետությունը պարտավոր է կամ ունակ է լուծելու։ Եթե նա պարտավոր չի, ունակ չի, բայց խնդիր կա, նա ինձ հետազոտել իմաստ չունի, նա մնում է օդի մեջ։ Կարելի է հանրային կարծիք ուսումնասիրել, թերթի կամ հեռուստաներով, ասել, հանրությունը սենց սպասելիք ունի, ընկերներ, փորձեք օգնել։ Եթե մենք ունենայինք քաղաքացիական հասարակություն, որը ունակ լիներ ինքնուրույն լուծել իր խնդիրները, մի թիվ, Ամերիկան տարեկան հավաքում է 360 միլիարդ դոլար բարեգործական հիմնադրամ, որտեղ ընդեղ հարկային օրենսդրությունն ենց է, որ այն ինչ որ ծալսես բարեգործությանը չի հարկը, ու ինքը ունակա այդ 360 միլիարդով, լուծի իր ներքին խնդիրները, չդիմի ֆեդերալ կառավարությանը, նահանգային կառավարությանը, քաղաքի ղեկավարությանը, նա ունակա։ Հարյուրավոր ինստիտուտներ կան, հետազոտական, որոնք այդ հիմնադրամների միջոցով աշխատում են, չեմ ասում ՀԿ-ների թվականում բազմազանա, որտեղ իրանք մտածում են, այդ իսկական ժողովրդավարական պետություն արդեր, ժողովրդը ոչ միայն ընտրում է իր կառավարողին, ինքն է մասնակցում իր հարցեր լուծմանը, աստվածան մենք էլ հասնենք այդ իրավիճակին։ Հենց այս լավատեսությամբ թերևս ավարտենք մեր հարցազրույցի շրջանը։